Բարելույս հարգելի հեռուստատեսի դողներ, բացենյակն է բացել իր դռները եւ ողջունում է ձեզ եւ ասում ենք բարի լույս։ Բարելույս եմ ասում նաեւ ես ձեզ, սիրելի բարեկամներ, ձեզ բախտում ենք բարի օր, հաճելի տրամադրություն եւ ամենակարևորը այսպես առույգ առողջ տրամադրությամբ սկսեք նպատակների իրագործումը, իսկ դրա համար ինչ է անհրաժեշտ՝ իհարկե համբերություն։ Իսկ մենք հենց առաջին բաժնում խոսելու ենք համբերության մասին, որովհետեւ նոեմբերի 16-ը համբերության միջազգային օրն է, սիրելի բարեկամներ։ Իսկ 1995 թվականի նոեմբերի 16-ին ՅՈՒՆԵՍԿՕ-ն ընդունում է որոշում համբերության միջազգային օրվա հետ կապված, իսկ 96 թվականին ՄԱԿ-ի Գլխավոր ասամբլեայի իշխանությունները արդեն պաշտոնապես ընդունում են համբերության միջազգային օրը։ Կես կատա, կես լուր, կարելի ասել, որ առանց համբերության գրեթե ոչ մի աշխատանք, ոչ մի գործունեություն չի կարելի իրականացնել, եւ հենց համբերությունը կարող ենք ասել, որ մեզ հայերիս է վերաբերվում, որովհետեւ ինչքան դժվարություններ ու փորձությունների միջով անցանք, որպեսզի այսօր ունենանք անկախ պետություն, չէ՞։ Այո, եւ ինչպես ասում է ասածը, պետք է համբերությունը դա կյանք է եւ պետք է համբերել, ինչ գնով լինի, եթե ցանկանում եք ինչ-որ հաջողություն հասնել, եւ այդ հաջողությունները կախված են ինչ-որ տևական ժամանակ անցնելու հետ կամ ինչ-որ մարդկային գործոնների հետ, որոնց ժամանակ դուք պետք է սպասեք, դա հենց նույն համբերությունն է, որ դուք պետք է համբերատար սպասեք, այլ ոչ թե կատարեք կտրուկ քայլեր եւ այդ քայլերի հետ ընթացքում կամ փչացնեք այդ ժամանակահատվածը, որ արդեն նվիրել եք, եւ այդ դեպքում կունենաք երկու անգամյա կորուստ, այլ պարզապես պետք է համբերել եւ համբերատար սպասել այն հաջողությանը, որը հենց պահված է ձեզ համար։ Իհարկե, այդ համբերությունը ասվածը չի ասված, օրինակ, եթե ես գալիս եմ եւ ասում եմ Անի ջան, դու համբերի, ամեն ինչ լավ է լինելու, դու էլ այդպես պարապմես, ասես, որ թաթուն ասել է, որ պետք է ամեն ինչ լավ լինի, դա այդպես չի լինի, պետք չէ պարապմունքը խառնել համբերության հետ, պետք է գործել, բայց համբերատար սպասել, այն ճիշտ վարկյանին, այն ճիշտ պահին գործել, հենց այդ պահին, որտեղ որ իրոք որ պետք է որ գործեք, որովհետև երկար համբերությունը վերածվում է այսպես տարապանքի, եւ ինչ համբերություն էլ գործերի առաջխաղացում էլ չի լինում, պետք է անպայման գործել, համբերություն չի ասված, ինչպես ասեց իմ գործընկեր, նստենք ու սպասենք, թե երբ այդ հաջողությունը մեր դուրը թակելու, վերջիվերջո պետք է գործել։ Այո, դուք գործում եք, հարգելի բարեկամներ, իսկ մենք հենց հիմա մեր ռեժիսորն է գործի եւ ձեզ համար գործի կդնի նոր երաժշտական տեսահոլովակ, որից հետո նորից կելնենք բացենյակի տաղավար։ Ձեզ կրկին ասում ենք բարի լույս, ովքեր հենց նոր են արթնացել, եւ մենք հասել ենք մեր երկրորդ բաժնին։ Այս բաժնում խոսելու ենք բոլորիս կյանքում հանդիպող, այսպես մարդկանց մասին, ամենանախանց մարդկանց մասին, սիրելի բարեկամներ, ես ցույց եմ բոլորիս կյանքում էլ երևի թե, բայց Հայաստանում նախանց մարդ չկա, մի ասեք։ Ինչ ես այդպես ասում։ Այո, իհարկե։ Սիրելի բարեկամներ, ըստ գիտնականների, նախանց մարդիկ հիմնականում մինչև 30 տարեկանն են հանդիպում, ասում է, որ չնայած իմ կարծիքով ես համամիտ չեմ, որովհետև նախանց մարդը, եթե նախանց է, ինքը մինչև կյանքի վերջ չէ։ Եթե դուք մտածում եք, որ մինչև 30 տարեկան, հիշեք այն պապիկներին, ովքեր հայաթին նստած ուզում եք պոպոկը թափել, ասում են, «Արա մի թափիր այդ պոպոկը, արա այդ պոպոկը, մեր պոպոկն»։ Չեն թողնում, չեն թողնում պոպոկին չերեխան։ Նման եզրակացության հանգել են ամերիկացի գիտնականները, փորձեր անելով 18-ից մինչև 80 տարեկան մարդկանց միջև, եւ նման եզրակացության են եկել, չգիտեմ ինչքանով է սա համապատասխանում իրականությանը։ Եվ նախանձ ու չար մարդիկ հակված են սրտանոթային հիվանդություններով, եւ ասում են, որ եթե նրանց մեջ չի պարունակած այդ թույնը, չեն հասցնում օբյեկտին, նրանք լցվում են ամբողջությամբ հակաթույնով եւ բավականին խնդիրներ են ունենում սրտանոթային հիվանդությունների ներ ամենակարևորը։ Եվ ինչպես է առաջանում այդ նախանձը, հարգելի հեռուստադիտողներ, այդ նախանձը հենց այնպես չի գալիս, այն ի վերջո այդ գալիս այն ժամանակ, երբ որ դուք գտնում եք ինչ-որ մի բան, փնտրում եք, աշխատում եք այնպես անել, որպեսզի ձեզ մոտ ստացվի այդ ամենը, չէ՞, եւ չի ստացվում, բայց մեկ էլ տեսնում եք, որ ձեր հարևանի մոտ ստացվել է այդ ամենը, կամ ձեր գործընկերու մոտ ստացվել է, եւ դուք ստիպում եք այսպես ընկնում եք այսպես նախանձի մեջ եւ ասում եք, մոխի նրա մոտ ստացվեց, իմ մոտ չի ստացվում, ու եւ սկսում եք նախանձել, բայց այդ նախանձը կա նաեւ երկրորդ տարբերակ, ասում են բարի նախանձ, թեպետ իմ համար դա մի քիչ պարադոքսալ է, որովհետեւ եթե նախանձ է բարին ու շարը, որն այն է նախանձը, կամ պարզապես կարելի է հանեք այդ վատ թերությունը ձեր մեջից, ինչքան էլ որ տեսնում եք, որ ձեր կողքինի մոտ ավելի լավ է ստացվում, փորձեք, եթե ցանկությունը կա, փորձեք էլ ավելին հանել ձեր մեջից այդ վատը, այլ դնել ավելի շատ ֆիքսվել այսպես դեպի լավի վրա, եւ լավատեսությունը կբերի ձեզ ցանկալի արդյունքի, այլ ոչ թե նախանձի միջոցով ոչ միայն վնասեք ձեզ եւ ձեր հոգեկան աշխարհը, այլ նաեւ ձեր դիմացինին, որպեսզի նրա մոտը չստացվի։
Երևի շատ եմ ասել այս անեկդոտի մասին, բայց ինչքան էլ որ ասում ենք, այնքան արդիական է, ասում է դա այդ նախանձի մասն է, չէ՞, ասում է որ քիչ դարդուցավ ունեինք, հարևանս էլ Մերսեդես առավ, հիմա այս տարբերակով բերեք շարժվենք, այլ ավելի լավ բարետես լինենք, ուրախանանք հենց հարևանի ունանալով եւ երևի մի օր Աստված էլ ձեզ կտա։ Այո, ինչևիցե, եթե տեսնում եք, որ նախանձ մարդկանցով եք շրջապատված, պարզապես հեռու մնացեք եւ հիշեք, որ ինչքան էլ հաջողությունների հասնեք, նախանձ մարդիկ օր-օրի գնալով կարող են ավելանալ, այսպես դուք աստիճաններով բարձրանում եք վերև, յետևում մնում են շատ բարեկամներ ու ընկերներ եւ պարզապես շրջանցեք նրանց, եղեք լավատես ու ձգտեք ավելի ու ավելի առաջ գնալ։ Այանի ջան, ո՞ր մեկին շրջանցենք եւ անցնենք։ Բոլորին շրջանցենք եւ անցնենք առաջ։ Այո, եւ ամենակարևորը դուք մի դարձեք այդպես։ Մենք էլ գեղեցիկ վարսահարդարման ձևեր առաջարկենք ձեզ, ելի բարեկամներ, շնորհիչ կվերադառնանք տաղավար։ Մեր սիրելի ու ջերմ հեռուստադիտողին կրկին ասում ենք բարի լույս, մենք արդեն տաղավարում ենք, այս բաժնում խոսելու ենք մի շատ հետաքրքիր ու կարևոր թեմայի շուրջ, այն է, որ աշնան այս շրջանում բազմաթիվ հիվանդություններ են առաջանում եւ այն, որոնք են այն թոփ 5 մթերքները, որոնք անհրաժեշտ է առօրյայում օգտագործել եւ լինել ունենալ բարձր իմունիտետ եւ նաեւ կայուն առողջություն։ Եվ այսպես սխտորի մասին եմ առաջինը խոսելու, տարիներ առաջ դեռևս սխտորը Եվրոպան փրկում էր ժանտախտից եւ սխտորը թեևս բոլորս խուսափում ենք նրա տհաճ հոտից, իսկ բժիշկները խորհուրդ են տալիս, որ պիզի առավոտյան այդ տհաճ հոտը ձեզ չպարուրի, պարզապես մի օգտագործեք այն քնելուց անմիջապես առաջ, որովհետև հաստատ առավոտյան չեք խուսափի տհաճ հոտից։ Եվ ինչևից է, նաև սխտորը առողջության էներգիայի կարևոր աղբյուրներից մեկն է հանդիսանում եւ խորհուրդ են տրվում, որ տրվում է, որ ոչ միայն սխտորը օգտագործել որպես համեմունք, այսպես լցոն, ինչպես կերակուրի մեջ, պարզապես օգտագործել հենց ինքն ամբողջությամբ, որովհետև էներգիայի աղբյուրը այսպես ամբողջությամբ պարունակում է հենց իր մեջ։ Շատ լավ։ Հաջորդ հարգելի բարեկամներ, իմունիտետը բարձրացնող այսպես շարքին է դասվում նաև կոճապղպեղը, իմբիրը, հարգելի բարեկամներ, իմունիտետ ամրացնելու համար շատ լավ է նրա հենց արմատները եւ հիմնականում ամենասկզբում, այսպես կարելի ասել, նրա մասին օգտագործել եւ իմացել են հին չինացիները, նրանք նրա արմատներից այսպես թուրմեր են պատրաստել եւ սպեղանի է եղել վերքերի համար, բայց ինչպես գիտենք, կոճապղպեղի արմատներում կան նաեւ մեծ քանակությամբ վիտամին C, այն պատասխանում է խորժակի լավացմանը եւ նյութափոխանակության կայացմանը, որպես իմունիտետը բարձրացնող չոց կոճապղպեղի արմատը առավել արդյունավետ է, եթե կիրառեք այն որպես լցոն տարբեր ճաշատեսակներին, այնպես որ օգտագործում ենք իմունիտետը բարձրացնելու համար, նաև ինչու՞ չէ, նաև ոչ ստամոքսում այսպես ունենալու դեպքում, նաև կարող են դնել վերքերի վրա եւ սպիները լավացնելու գործում կարող է մեծ դեր ունենալ։ Հաջորդի մասին խոսելու եմ, ասեմ, որ դա դեղին կիտրոնի մասին ենք խոսելու, այս ցիտրուսը դեռևս հնում օգտագործվել է բուժական նպատակներով, այս կիտրոնը պարունակում է C վիտամին, ինչը որ լավացնում է, նպաստում է թքարտադրության եւ ախորժակի լավացմանը, պարունակում է C վիտամին, շատ կարեւոր վիտամին մեր օրգանիզմի համար, բայց այսպես ասած կամի ներփություն խորտ չի տրվում բժիշկների կողմից, որ կիտրոնը ամբողջությամբ այսպես կտրատեք եւ այդպես թողնեք, որովհետեւ վիտամինը ինքն այսպես ասած կորցնում է իր մեջ եղած այդ հատկությունը եւ ասվում է, որ կիտրոնը պետք է օգտագործել անմիջապես այսպես կտրելուց հետո։ Շատ լավ։ Կիտրոնը ես հիմա կասեմ նաեւ ինչի հետ է լավ, բայց մինչ այդ հարգելի բարեկամներ, ասենք որ ով չգիտի, որ մեղրը ամենալավ այսպես քաղցրներից մեկն է, բայց դրա այդ մեկն էլ նա շատ նաեւ օգտակար է, հատկապես կոկորթային եւ բորբոքային այսպես դեպքերում, երբ օրինակ հատկապես աշնան սեզոնում հիմնականում այդ մեր ժողովրդական լեզվով ասած այդ հարինքները, չէ, գրիպները հիմնականում շատ տարածված են, հարբուխը, հարգելի բարեկամներ, դրա համար էլ օգտագործում ենք մեղր, որը ոչ միայն շատ լավն է, քաղցր է, համն է լավ, այլ նաև օգտակար է, եւ ամեն օր ունենալով այսպես մեկ գդալ մեղր առավոտյան այսպես տանից դուրս գալուց ուտելով, հարգելի բարեկամներ, դուք վերանշված այս հիվանդությունների մասին կարող եք մոռանալ, բայց նաև մեղրը իր այսպես բուժիչ հատկությունները ավելի այսպես սրվում է եւ ավելի լավանում է, երբ որ դուք այդ ամենին չեք խառնում կիտրոնի հետ, ինչպես դու նշեցիր, կիտրոնը բաց չենք թողնում եւ այլ հասարակ կարելի է այն խառնել չրերի հետ, հատկապես ծիրանաչրի հետ եւ ունենալ ավելի լավ համ եւ իհարկե ավելի մեծ բուժիչ հատկություններ։ Այո, իսկ ահա ոսկորներն ամրացնող եւ օրգանիզմի արյունաստեղծ համակարգին նպաստող ամենակարևոր նախադրյալներն ըստ բժիշկների առաջարկում է կեֆիրը, որտեղ կեֆիրն ասում են, որ պարունակում է D վիտամին, օրգանիզմին համար շատ հատուկ եւ օգտակար վիտամին։ Այո։
Իսկ դուք հարգելի բարեկամներ, մնացեք մեզ հետ, մենք դեռ կխոսենք հետաքրքիր թեմաների մասին, դե իհարկե կարճատև դադարից հետո։ Ողջույն։ Նորաձևության հետևելիս չպետք է կորցնել սեփական անհատականությունն ու կրեատիվը, բայց իհարկե չպետք է մոռանալ նաև, որ նորաձևության մեջ կան, այսպես ասած, չգրված օրենքներ, որոնք անտեսելիս կհայտնվեք անհարմար իրավիճակում։ Նույնիսկ ամենանորաձև հագուստը սխալ համադրելիս կստանաք հակառակ արդյունքը, իսկ նորաձևությունը շատ դաժան է։ Անգամ չնչին սայթաքումից հետո երկար ժամանակ կպահանջվի, որպեսզի վերականգնեք ձեր նախկին տեսքը և ձեր մասին կարծիքը շրջապատում։ Քանի դեռ ընթացքի մեջ է աշունը, ընթացքի մեջ են նաև մշտապես նորաձև կաշվե բաճկոնները, չնայած վերջիններս մորթե հավելումների և ներդիրների շնորհիվ կրում են նաև ողջ ձմռանը։ Այսօր կխոսենք հենց կաշվե բաճկոնների ճիշտ համադրության հետ կապված նորաձևության օրենքների մասին։ Եվ այսպես, ամենագլխավորը այդ կանոններից, կաշվե բաճկոնը պետք է լինի ձեր օրվա լուքի միակ կաշվե հագուստը, եթե իհարկե չեք պատրաստում մեկնել ռոք համերգին։ Սև կաշվե բաճկոնը արդեն կլասիկա է համարվում, այն կարելի է համադրել գրեթե ամեն ինչի հետ, բայց առաջին հերթին իհարկե բաց կապույտ ջինսերի հետ։ Կարելի է համադրել նաև ուղիղ տաբատների, կիսաշրջազգեսների, սպիտակ վերնաշապիկների, ոչ հասցվիտերների հետ, ընտրեք առանց երկմտելու։ Վաղուց արդեն հնացած է համարվում այն գաղափարը, թե կաշվե բաճկոնը սթրիթ սթայլ է, այն բավականին լավ է նայվում նույնիսկ դասական ոճի հետ։ Շատ ոճային է կաշվե բաճկոնը երկար զգեստի կամ կիսաշրջազգեստի հետ կրելը, որը ընդունելի է նաև երեկոյան լուքերի համար։ Պակաս կարևոր չեն նաև ճիշտ աքսեսուարների ընտրությունը, կաշվե բաճկոնների հետ նախընտրելի են մեծ պայուսակները, իսկ եթե եղանակները թույլ են տալիս, ապա անպայման կաշվե բաճկոնները համադրեք բոկոտիների հետ, բարձրակրում կոշիկները նույնպես ընդունելի են, բայց ոչ շատ բարակ կրունկներով։ Ինչպես արդեն նշեցի, կաշվե բաճկոնները մորթեն ներդիրներով կրում են նաև ձմռանը։ Այս դեպքում այնքան էլ էական չէ, մորթին բնական է թե արհեստական, կարևորն այն է, որ այն իր գույնով տարբերվի հիմնական կաշվի գույնից։ Դիզայներներն օգտագործում են մորթին նաև կաշվե բաճկոնների արտաքին ձևավորման համար, գրպանների, օձիքի, ինչպես նաև գլխարկների ձևավորման համար։ Հատկապես գլխարկները մորթով ձևավորելիս մեծ ուշադրություն են դարձնում, քանի որ դրանք հնարավորություն են տալիս էլ ավելի տաք լինել ցուրտ ձմռանը և լինել գրավիչ ու հմայիչ ցանկացած հանգամանքներում։ Ինչպես նաև ոճաբանները այս ձմռան համար առաջարկում են բաճկոններ 3 քառորդ կտրվածքի թևքերով, թևքերի չափով, որոնք պետք է անպայման կրել կաշվե երկար կամ գործած ձեռնոցների հետ։ Եթե երկմտում եք գնել կաշվե բաճկոն թե ոչ, իզուր, այն ունիվերսալ է։ Հիշեք, կաշվե բաճկոնները կարելի է կրել ամենուր և տարվա բոլոր եղանակներին։ Կհանդիպենք։ Հարգելի բարեկամներ, եթե ես իմ գործընկերուհին Անին այսպես մոտիկ ենք իրա, դա նշանակում է մեր միայն գործընկերուհին Գեղեցկուհին արդեն այստեղ է, բայց Լույս քան ինչպես ես։ Բայց Լույս, շատ լավ եմ, դուք ինչպես եք։ Այո։ Մենք լավ ենք, մենք ոնց պետք է լինենք, համբերատար սպասում ենք, չէ՞։ Այո։ Սպասում եք երևի թե դդմիկի մասին ինֆորմացիայի։ Այո։ Ես այդպես էլ գիտեի, երազից դդում եմ տեսել, այո։ Չէ, այսօր խոսենք դդմիկից եւ ոչ թե դդմից։ Այո։ Դա դդումի տղան է թե թորը։ Երևի թե թորը։ Այո, լավ, լսեք։ Դդմիկի հայրենիքը հանդիսանում է հյուսիսային Մեքսիկան։ Այնտեղ օգտագործում էին, թերևս ինչքան էլ զարմանալի լինի, բայց օգտագործում էին միայն դդմիկի սերմերը, իսկ դդմիկը ամբողջությամբ համարում էին ոչ պիտանի սննդի համար։ Սակայն հետագայում, երբ որ 16-րդ դարում արդեն եկավ Եվրոպա, արդեն սկսում էին բուսաբանական այգիներում աճեցնել, իսկ հետո 18-րդ դարում իտալացիները առաջինը եղան, ովքեր համարձակություն ունեցան դդմիկ օգտագործել նաև սննդի մեջ։ Դդմիկը լինում է 4 գույնի՝ դեղին, կանաչ, սև և սպիտակ։
Այո, իսկ ամենաշատ C վիտամինը պարունակվում է կանաչ դդմիկի մեջ։ Նրա կեղևը շատ հաստ է եւ մեծ կորիզներով է լինում, մեծ սերմերով է լինում, օգտագործում են դա որպես ամենաշատը C վիտամինի բավարար կոմպլեքս ունենալու պատճառով։ Դդմիկը համարվում է շատ դյուրամարս մթերք բանջարեղեն, դրա համար ամբողջ աշխարհով հայտնի է իր դիետաների մեջ ներառվելու կարողությամբ, քանի որ շատ քիչ կալորիականություն ունի եւ շատ դյուրամարս է։ Օգտագործում են նաև երեխաների ճաշացանկում, կարելի օգտագործել նաև այն մարդկանց ճաշացանկում, ովքեր որ հիվանդ են եւ գնում են դեպի ապակի նման։ Օգտագործում են դդմիկ նաև մարսողության խնդիրներ ունեցող հիվանդների համար։ Դդմիկը իհարկե շատ մեծ տարածում է ունեցել սովետական հանրապետություններում, այս ժամանակ դդմիկի խավիարներ են պատրաստել, բացի աղացած դդմիկից ավելացրել են նաև գազար և սող։ Այնպես որ շատ համեղ, շատ օգտակար և շատ հաճելի դյուրամարս մթերք է համարվում։ Համեղ, այո, պատրաստություններ են տեսնում, մուրաբաները նույնպես շատ օգտակար են, չէ՞, ասում են։ Դդմիկի լավ, դդմիկի պապիկին, լավ, չենք դիճում, աղջիկներ չենք դիճում, դդմիկներ տեղն ունի, դդումներ տեղն ունի, մի խոսքով շարժվենք առաջ, ինչ ենք առաջարկում, Աննի, մենք ձեզ առաջարկում ենք մնալ մեզ հետ և դիմավորենք մեր հյուրին։ Սիրելի հեռուստադիտողներ, մենք արդեն հյուրասրահում ենք, հյուրընկալել ենք Վանաձորի ատլետիկայի մարզադպրոց լիսան միջազգային մրցույթների հաղթող Նարեկ Ղուկասյանին։ Բարի լույս, Նարեկ։ Ինչպես ես։ Լավ, դուք ո՞նցիք։ Շնորհակալություն, նախ շնորհակալ ենք հրավերն ընդունելու համար։ Ես էլ եմ շնորհակալ ինձ հրավիրելու համար։ Այո։ Եվ մի հարց, որը մենք շատ ենք սիրում տալ մեր հյուրին, Նարեկ, ինչպես ես սկսում քո առավոտները, այ ատլետիկայով զբաղվողի այսպես առօրյան ինչպես ես սկսում։ Դե արթնանալը պարզատ է, արթնանում ենք, հագնվում, տենց ու ամենաառաջի բանը, որ կենտրոնանում ենք առավոտվա պահապունքի վրա, որովհետև իմ պահապունքը սկսվում առավոտ ժամը 11-ին ու հիմնականը ծանրաբեռնվածությունը մեծ է, պետք է պատրաստվենք, որ ու սննդական սնունդով ամենաչով պատրաստվենք, որ կարենանք պահապունքների դիմակայենք, որովհետև շատ դժվար է, ծանրաբեռնվածությունը մեծ է, այնց հետո առօրյա գործերով։ Այո, շատ լավ։ Իսկ հենց ինչպես սկսվեց սերը ատլետիկայի նկատմամբ, մի փոքր պատմիր։ Սկզբից ներս չէ, որ ատլետիկայի մասին ինչ-որ մի բան գիտեի, չգիտեի ոչ մի բան, հետո եղբայրս ոնց որ դրթեց մեր մոտ ֆիզկուլտի դասատուն, թեթև ատլետ էր հենց ինքը, մոտեցանք իրան ու ուշ եմ սկսել պահապունքներս, նույն 16 տարեկանում։ Մոտեցանք իրան, առաջ անգամ գնացի մարզադպրոց, շատ դուրս եկավ պահապունքները, ընդունվեցի Գոհար Նազարյանի մոտ մարզիչ։ Դրանից հետո, հա, ու շարունակվեց մեր պահապունքները, հա։ Այո։ Այդ տեսնում ենք, որ այստեղ կարելի ասել մեր ամբողջ ցեղան այսպես զարդարված է քո նվերներով, մեդալներով, որոնք որտեղից եք վերցրել, որոնք ոնց եք բերել, ա, բոլորը ոնց նայում ենք, այնտեղ հենց առաջին տեղն են խորհրդանշում, ինչ են եւ խոսենք այս ձեռբերումների մասին, հա։ Հա, իսկ սկզբից պատանեկան տարիքից դեռ չէի կարողանում տենց մտնեմ հունի մեջ, չէի կարողանում հավաքականի անդամների մեջ ընդգրկվեմ, դրանից հետո գնացի բանակ, բանակից հետո եկա ու շատ մեծ սպասումներով շարունակեցի սպորտս ու դրանից հետո մարզիչս, վաստակավոր մարզիչ Գոհար Նազարյանը ինձ վրա շատ քրտինք թափելուց հետո հասցրեց նրան, որ ես առաջ անգամ մասնակցեցի Կովկասի առաջնության, այդ ես մետալ, նա մասնակցեցի Կովկասի առաջնության, գրավեցի երկրորդ մրցանակային տեղը, դա իմ համար շատ մեծ ձեռքբերում էր։ Ելեսել առաջինը, չէ՞, եւ առաջ խոշոր ձեռքբերումներ, դրանից հետո մենք գնացինք մարզահավաքների Ստամբուլ, այնտեղ մասնակցեցինք Բալկանյան երկրների առաջնության, որտեղ ցավոք սրտի, բայց գրավեցինք
գրավեցի երկրորդ տեղը, դարձա փոխ չեմպիոն 18 երկրների մեջ, դա էլ շատ մեծ ծերբերում Հետո Եվրոպայի առաջնությանը մասնակցեցինք, թիմային Եվրոպայի առաջնությանը, թիմային Հայաստանի ընդհանուր թիմի մեջ ընկավ 5-րդ տեղը, դա շատ մեծ արդյունք է, որովհետև թիմը շատ թիմեր են գալի ամբողջ Եվրոպայից, ստացանք Եվրոպայի լավագույն մարզիկներ, ու շարունակեցի արդեն շատ մեծ առաջընթացով։ Եվ այս բոլոր ձեռբերումները հիմնականում հենց բանակից հետո։ Բանակից հետո, հա, այսինքն 20 տարեկանից հետո, որովհետև այդ բանակային տարիներին ես պատրաստվում էի բանակում, որ գիտեի գալու եմ, առավոտները մասիկ, որ չէին վերկնում ֆիս պատրաստության, ես առաջինն էի վերկնում, որովհետև գիտեի, որ գամ շարունակելու եմ ու անպայման հաջողության հասնելու եմ։ Աշխատասիրությունը իր ցանկալի աղբյուրը այսպես արդեն բտուղները տվեց եւ դա արդեն մենք տեսնում ենք։ Իսկ առհասարակ այ երբ որ չես զբաղվում ատլետիկայով, երբ որ դպրոցում չես այդտեղ ինչով ես սիրում զբաղվել, հա, ինչ շատ ժամանակ եւ միշտ դպրոցում եմ մեղնում, որովհետեւ ինքս մարզիչ եմ աշխատում։ Շատ եմ սիրում երեխեք հետ զբաղվեմ։ Սաներ ունես։ Սաներ ունեմ, հա, սաներ ունեմ ու հենց որ դպրոցում որ ես սովորել եմ, այդ դպրոցից սան եմ տվել Հայաստանի չեմպիոն, պատանիների Հայաստանի չեմպիոն, միջազգային կիսամարաթոնել է հաղթել այդ սանը, այդ ձև։ Խոսքով ունեցած ունակությունը։ Մեծ ժամանակս անց եմ կասնեմ մարզադպրոցում։ Այո։ Իսկ քանի տարեկանից այսպես ասեմ թույլատրվում, հա, զբաղվել։ Սպորտով կարող են զբաղվել 10 տարեկանից բարձր, որպեսզի իրանց արդեն շնչառական համակարգը, իրանց ոսկորների ամրությունը պատրաստել է այդ ծանրաբեռնվածությունը տանելու, որովհետև վասկը դա արդեն ինքը սպորտի թագուհին է ու շատ դժվար, շատ ինքը պայքարը տարեկանի սահմանափակում չունի, եթե միջազգային մրցումների մասնակցես, արդեն այնտեղ տարեկանի սահմանափակում չկա, կարող է դառնալ մեծ, շատ մեծ ու բազում մրցումների մասնակից, կարող լինի նոր սկսնակ, այդտեղ տարիքան ու ինքը շատ դժվար, որովհետև գոյություն ունի նախնական, հետո նոր ֆինալ ու այդ ժամանակ նախնականի ժամանակ հոգներուց հետո միաժամանակ երկու ժամ հետո շարունակում ես ֆինալը, դա համար պարապուկների ծանրաբեռնվածությունը շատ մեծ է։ Պարզե ճիշտ է, մենք այդքան էլ չենք հասկանում, ես համար վասկը դա մնում է վասկը, բայց դուք արդեն մասնագետոր են, գիտեք այդ ամենի մասին։ Եվ ինչ պլաններ ունենք ապագայի հետ կապված։ Ապագայի հետ կապված հիմա տաստված շարունակենք 2016 թվականին օլիմպիադան է, Ռիո 2016 օլիմպիադան է, չեմ խոստանում, որ կմասնակցեմ, բայց նպատակը դա է, որպեսզի կարողանան մասնակցել մեր իմ թիմի աշակերտները եւ ես մեր մարզիչի գլխավորությամբ օր ու գիշեր պահապում ենք, որ հասնենք դրան, տա աստված հասնենք դրան, իսկ եթե ոչ, առաջին հերթին ունենք մրցումներ Եվրոպայի առաջնություն, աշխարհի առաջնություն, հիմա ձմեռային պատրաստվածության շրջանն է, որ շատ մեծ ծանրաբեռնվածություն ենք տանում, որ ձմեռային պատրաստվածությունից հետո դուրս գանք Հայաստանի չեմպիոնատ, ու դրանից հետո արդեն Հայաստանի չեմպիոնատով ընտրվում է Հայաստանի հավաքականի անդամներ, ընտրվում է արդյունքներ, ուղարկում են ըստ դրա մրցումների, այսինքն մեր նպատակն է, որ կարողանանք այս ձմեռային պատրաստվածությունը շատ լավ անցնենք, գլուխ չպահենք, որ դրանից հետո կարենանք արդեն ամառը մեր արդյունքները բարելավենք, ցույց տանք այն, ինչ որ քաղաքը սպասում է։ Այո, շատ լավ։ Դուք Հայաստանից ներկայացնում եք, դուք Նարեկ։ Հայաստանը ներկայացնում է Հայաստանի հավաքական թիմը, հավաքական թիմը կազմվում է Հայաստանի մրցումներից ելնելով, այսինքն տվյալ ձևում, այսինքն ասենք 400 մետր ձևում հաղթողը, 800 մետր ձևում հաղթողը, տվյալ ձևում հաղթողը ընդգրկվում է Հայաստանի հավաքականի թիմ, որից հետո ուղարկվում են ուսումնամարզական հավաքներ, դա կարող լինի արտերկրում, կարող լինի ծաղկաձորում, դա արդեն ֆեդերացիան է որոշում, դրանից հետո մասնակցում ենք մրցումների։ Այո։ Իսկ այ հենց մեր Վանաձորում եւ առհասարակ նաեւ Հայաստանի սահմաններում, հա, Հայաստանում ինչ խնդիրներ է բախվում այսօր երիտասարդ ատլետը, հա, ինչ խնդիրներ կան, որոնք խնդիրներ կան ատլետների հետ կապված, որովհետեւ պայմանները որոշակիորեն, այսինքն ոչ թե որոշակիորեն, այդքան էլ լավ չի, որովհետև երբ որ մենք դուրս են գալիս դրսի մրցումների,
արդեն պարզանում որ մեր պայմանը լավ չի, ոչ թե համեմատում ենք, համեմատում ենք նրանց հետ, մեր պայմանը լավ չի, բայց փառք Աստծո, ամեն սպորտսմենը իր ձևը գտնում է պարապելու ու ամեն մարզի չպայքարում է դրա համար։ Այո, մի խոսքով կարելի ասել, որ կան, չէ, այդպիսի մարզիկներ, որոնք ասում են, դե պայմաններ չկան եւ չեն։ Խնդիրներ կա, բայց դա ինձ թվում է մարզիկի համար, խոչընդոտի մարզիչի համար, կոնկրետ ես որպես մարզիչ ասելով, իմ համար խոչընդոտները առաջանում որպես մարզիչ, որովհետեւ երեխեքին պետք է պատրաստես նրան, որ իրենք հոգեբանում են, գիտակցեն, որ սա է մեր ամենալավը։ Բայց որպես մարզիկ, իմ համար ամենալավը դա է, որտեղ որ ես պարապում եմ ու պետք է շարունակեմ։ Այդ հասնեմ նա ինչի որ նպատակում է։ Շատ լավ, նարեկ։ Մոտիվացիա խոսքեր, որոնք կարող են ստիպել յուրաքանչյուր սկսնակ, չէ՞, մարզի։ Եվ նարեկ մի փոքր պատմիր, հա, սրանք որտեղի մրցանակներն են, հենց որ երկրների։ Սա միջազգային կիսամարաթոնի մրցանակա, մենք գրավեցինք երկրորդ մրցանակային տեղը։ Ես եւ Ռաֆայելյան Արթուրը, որը հիմա իմ հետ չի, մենք 10 կիլոմետր փոխանցումավազ կարեցինք եւ փոխանցումավազքը տեղի ունեմ Երևանում, մեծ համբավ ունեցավ այդ փոխանցումավազքը եւ մենք գրավեցինք երկրորդ մրցանակային տեղը։ Մյուսը, ես 400 մետր քաղաքի ռեկորդն եմ կատարել Վրաստանի մրցումների առաջնության։ 400 մետր քաղաքի ռեկորդն է եւ նաեւ 1000 մետր քաղաքի ռեկորդն է իմը։ Սա համահայկական խաղերի երրորդ մրցանակային տեղն է։ Այս տարի պատրաստվածությունս այնքան էլ լավ չէր։ Ես ցավոք սրտի բրոնզե մեդալակիր դարձա Հայաստանի հավաքական համահայկական խաղերին։ Սա Կովկասի առաջնության երկրորդ մրցանակն է։ Սա քաղաքի ռեկորդի մրցանակն է։ Սանք միջազգային վերջերս 1 ամիս առաջ միջազգային մրցումներ ենք մենք Վրաստանում եւ գրավեցի 2 առաջին տեղ, ինչպես նաեւ մեր թիմը՝ Էլադա Ալավերդյանը, Լիլիթ Հարությունյանը, ես գրավեցինք, բերեցինք 6 ոսկի մեդալ Վրաստանի միջազգային առաջնությունից։ Իրոք, բրավո։ Դա մեր մարզիչի աշխատանքն է, բայց մեծ ձեռբերումն է։ Այո, իրոք շնորհավորում ենք եւ առիթի ծող տվելով նաեւ ողջունում ենք ձեր բոլոր սաներին, ընկերներին, ուսուցիչներին այսքան մեծ ավար բերելու հենց մեր քաղաք։ Եվ ինչ կմաղթես քո ընկերներին, քո քաղաքացիներին, ես կասեմ, եթերեքոնն է։ Ես կմաղթեմ մեր նախ առաջինը բոլոր սպորտաձևերի մարզիկներին, որպես իրանք ընդհանրապես չկոտրվեմ, որովհետև ես ծառայությունից հետո շարունակեցի իմ սպորտը եւ փառք Աստծո մեծ ձեռքբերումներ ունեցա։ Եվ դրանից հետո իմ ընկերների եւ մեր մարզադպրոցի բոլոր սաներին կխնդրեմ, որպեսզի շարունակեն եւ մնան մեր կողքին, եւ մեր մարզիչը, իմ մարզիչը, վաստակավոր մարզիչ Գոհար Նազարյանը, որպեսզի միշտ լինի մեր սպորտաձևի եւ մեր մարզիկների կողքին։ Ինչպես նաեւ բոլոր մեր մարզադպրոցի աշխատողներին եւ բոլոր աշխատողներին։ Մենք էլ մեր կողմից շնորհավորում ենք ձեր մարզադպրոցի բոլոր սաներին, ձեր ընկերներին, եւ ես հիշեցնեմ, որ մեր հյուրն էր միջազգային Վանաձորի ատլետիկայի մարզադպրոցի սան, միջազգային մրցույթների դափնեկիր Նարեկ Գուկասյանը։ Քեզ կրկին ասում ենք շնորհակալություն, մենք էլ շարժվում ենք առաջ, սիրելի բարեկամներ։ www.fortunatv.am հարգելի բարեկամներ, սա մեր օնլայն հարթակն է, որով կարող եք մեզ դիտել, եթե իհարկե չեք գտնվում լորվա տարածաշրջանում կամ պարզապես չգիտեմ ինչու 3 կամին քշել է ձեր այսպես անտենան եւ դուք չունեք անտենա, որպեսզի բռնեք մեր ալիքը, հարգելի հեռուստադիտողներ, նաեւ կարող եք, եթե բաց եք թողել, կարող եք դիտել մեր YouTube-յան այսպես էջում մեր հաղորդումները, պարզապես գնում եք բաց ենակ եւ կբերի, ես չգիտեմ ինչպես է այնտեղ Պաշտոնակ Energy անունը, հարգելի բարեկամներ, բաց նորից այսպես հետաքրքիր թեմաների եւ առողջարար եւ բաց օրությունների այսպես ասենք հրաժեշտ տալու երևույթների, որոնք էլ հաջողության այսպես տանող 9 փոփոխությունները, որոնք պետք է անեն հատկապես 30 տարեկան եւ ավելի տղամարդիկ եւ կանայք, ովքեր արդեն 30-ը բոլորել են։ Իսկ մինչ այդ հարգելի բարեկամներ, կարելի է նաեւ բացառել սրանք, բայց
եթե նույնիսկ ունեք այդ ծառայությունները, լավ կլինի, որ 30 տարեկանից հետո, այսպես ասեք, հաջողություն, այո։ Եվ առաջին հարգելի բարեկամներ, դա թողնել ծխելը։ Բազմաթիվ ուսումնասիրությունները ցույց են տալիս, հարգելի բարեկամներ, որ մինչև 40 տարեկանը ծխելը թողած մարդիկ 90%-ով ավելի քիչ են հակված այդ վնասակար սովորությունից։ Այնպես որ եթե դուք ունեք այդ սովորությունը եւ չգիտեք ինչու չեք կարողանում այսպես հրաժարվել, գոնե 30 տարեկանից հետո հրաժարվեք, որպեսզի ձեր կյանքը երկար է եւ այդ սովորությունը այսպես կախվածության մեջ չգցի։ Վերջի վերջո չվնասի նաեւ այո, տնտեսական այսպես։ Հաջորդ սիրելի բարեկամներ, ասում են, որ վերջ տան ուրիշների հետ համեմատվելու։ Եվ առհասարակ, եթե սկսեք ուրիշների հետ համեմատվել, դուք ընդհանրապես որևէ հաջողության չեք հասնի, ամենակարևորը կողնորոշվեք, կենտրոնանաք ձեր բուն նպատակների վրա եւ այսպես առաջարվեք։ Մի փորձեք բոլորին գոհացնել։ Այն երիտասարդ ժամանակներում, երբ որ դուք բոլորի համար հասնում եք, այսպես կարողանում եք նրանց օգնել կամ չգիտեմ, մի խոսքով ձեզ այսպես կաշվի դուրս եք գալիս, որպեսզի նրանց հետ լինեք 30-ից հետո խորհուրդ հետ տրվում ավելի շատ անցկացնել նրանց հետ, ովքեր ձեզ շատ են դուր գալիս եւ ում հետ դուք ուզում եք ձեր ժամանակն անցկացնել։ Մի խոսքով մտածեք ձեր ժամանակի մասին։ Հստակեցրեք քնելու եւ արթնանալու ժամանակը, այսպես են ասում, քանի որ այն ոչ միայն կենսաբանորեն, այսպես ասած, կենսաբանական ժամացույցը վնասում է ձեր առողջությանը, եւ ոչ թե այսպես գիշերը ֆիլմ դիտեք եւ առավոտը ուշացեք գործի գնալուց, պարզապես հստակեցրեք ձեր ժամանակը եւ գուցե ավելի հաջողությունների հասնեք։ 30-ից հետո նաև խորհուրդ է տրվում կանոնավոր կերպով զբաղվել նաև մարմնամարզությամբ, որովհետև 30 տարեկանից հետո հարգելի հեռուստատողներ, դուք կորցնում եք ձեր մկանային զանգվածը։ Այդ իսկ պատճառով պետք է կանոնավոր մարմնամարզություններ անել, որպեսզի ձեր մկաններն էլ կարողանան ճիշտ ձևով ծառայել ձեզ։ Այս մի դեպքը ինձ թվում է միջ 30 տարեկան վերաբերող, որովհետև եթե մենք արդեն հասել ենք 30 տարեկան, ինչ խոսք է գնում օրագիր պահելուն, եթե մենք արդեն ունենք աշխատանք, ինձ թվում է ժամանակ չի լինի օրագիր լրացնելուն, ինչև է խորհուրդ են տալիս օրագիր պահել, նաև հաջորդ եւ նախորդվա հետաքրքիր գործերը այսպես գրառել մի թղթի վրա եւ ասում են, որ այդպես ծառուն ավելի հետաքրքիր կսկսվի եւ օր ավելի հաջող կավարտվի։ Եվ իհարկե նաև գումար տնտեսեք, հարգելի բարեկամներ, ինչքան էլ որ դուք արդեն 30-40 տարեկանում եք գտնվում եւ մտածում եք, որ լավագույն տարիները դեռ առջևում են, բայց այնուամենայնիվ Աստված մի առասցե կարող է նաև դժբախտություններ պատահեն եւ վատ օրեր լինեն, այնպես որ գումար ստեղծեք հետ օրվա համար։ Իրագործեք ձեր կյանքի ամենակարևոր նպատակներից գոնե մեկը եւ առհասարակ, եթե մինչեւ 30 տարեկանը, ինչ կարծիք ես Թաթուլի, եթե մինչեւ 30 տարեկանը չեն իրագործել որևէ նպատակ, ինձ թվում է 30 տարեկանից հետո արդեն շատ դժվար կլինի։ Բայց իմ կարծիքով երբեք ուշ չէ, հարգելի հեռուստատողներ, պարզապես ամեն ինչ կայանում է ցանկության մեջ։ Եթե ցանկանում ես, լինում է, եթե չես ցանկանում, չի լինում։ Իսկ եթե ասում ես ցանկացա, բայց չեղավ, դա նշանակում է լավ չցանկացար։ Այո։ Ես այդպես եմ մտածում։ Եվ սովորեք ինքներդ ձեզ ներել, հարգելի բարեկամներ, հաջողությունն ավելի շուտ է գալիս նրանց մոտ, ովքեր կարողանում են ներել ինքներն իրենց, դասեր են քաղում սեփական սխալներից եւ կարողանում են ապագային նայել հեշտությամբ, այլ ոչ թե միշտ մտածում են եւ տանջվում են այն մտքերով, այն գործողություններով, որոնք արել են եւ զղջում են, բայց չեն կարողանում ինքներն իրենց ներել։ Բարձր խոսացեք դրա մասին, մի մտածեք եւ ամեն ինչ լավ կլինի։ Այո, մենք ձեզ առաջարկում ենք կարճատև դաթար, որից հետո անցնելու ենք մի շատ կարևոր թեմաների մասին՝ բուժական միջոցների։ Վեց կադր։ Սիրելի հեռուստադիտողներ, հասել ենք շատ կարևոր մեր բաժիններից մեկին, մեր տատիկը եկել է եւ առաջարկում է իր տնական դեղամիջոցները, որոնք որ մանավանդ անհրաժեշտ են այս սեզոնի համար՝ հազի, հարբուխի եւ նման տիպի հիվանդությունների համար։ Եվ ամենակարևորը, սիրելի բարեկամներ, խորհուրդ են տալիս օգտագործել մորու, այսպես ասած, թեյը, ինչպես նաեւ մորու ցողունն ու տերևը երացնում ենք, թրմում եւ ապա օգտագործում ենք այն քնելուց առաջ խուսափելով միջանցիկ քամիներից։ Եվ այս եփուկը օգտակար է բրոնխի եւ կոկորդաբորբի ժամանակ։ Շատ լավ, քան որ ասացի բրոխներ, հարգելի բարեկամներ, ես հետ կշարունակեմ եւ կներկայացնեմ բրոխային հազը բուժելու համար այսպես եփուկներ եւ նյութեր, որոնք կարող են օգնել ձեզ այդ հիվանդության դեպքում։ Հարկավոր է 2 ճաշի գդալ թարմ կարակ, 2 ձվի դեղնոց, 1 թեյ գդալ արյուր, 2 թեյ գդալ մեղր, որոնք լավ խառնելուց հետո ընդունել ուտելուց առաջ օրը 4-5 անգամ։ Քրոնիկական բրոխները բուժելու համար կես շիշ գինու մեջ լցնել հալվեի
4 մեծ տերև եւ 4-որ թեմրելուց հետո ընդունել օրը 3 անգամ։ Սովորական հացը կանխելու համար էլ հարգելի բարեկամներ վերում ենք սովորական, այսպես բողկը լավանալ, մաքրել, հետո կտրատում ենք, կտրատելուց հետո էլ տեղավորում ենք կացայում եւ դրան շաքարավազ ենք ավելացնում, թողնում ենք 2 ժամ կացան, թողում ենք ջրոցի վրա եւ հետո թողում ենք, որպեսզի այդ ջուրը սառչի։ Այնուհետեւ հարգելի բարեկամներ, շշերի մեջ ենք լցնում եւ ընդունում ենք օրական 5-ից 6 անգամ, իհարկե թեյի դալով։ Այո, հազը բուժելու համար նաև առաջարկում են վարսակ կամ գարի։ Լցնում են կացայի մեջ, վրան ավելացնում են կաթ, կացայի բերանը փակում են եւ դնում են այն ջեռոցի մեջ։ Գոլորշիացնելու դեպքում կաթը ավելացնում են այնքան, քանի դեռ վարսակը կամ գարին չի եփել եւ ընդունում են նորից օրական 3 անգամ ճաշի դտալով։ Ահա։ Մի խոսքով ասում ենք հրաժեշտ այսպես բրոնխային հազին, սովորական հազին եւ շարժվում ենք առաջ եւ տեսնում ենք թե ինչ առաջարկում մեր գործընկերը Դավիթ Սահակյանը Interfootball Bonus Day-ին։ Սիրելի հեռուստադիտողներ, մենք հասել ենք մեր հաղորդման վերջին բաժնին եւ նախ շնորհավոր ենք բոլոր նրանց, ովքեր այսօրն են ծնվել, մաղթել ձեզ ամենայն բարիք եւ ասենք իմանաք, թե ինչպիսի կարեւոր իրադարձություններ են տեղի ունեցել տարբեր թվականներին այսօրը եւ հիշեցնեմ, որ այսօր նոյեմբերի 16-ը տարվա 320-րդ օրն է նահանջ տարիներին 321 եւ տարվա ավարտին մնացել է ընդամենը 45 օր։ Իսկ ահա 1272 թվականին 9-րդ խաչակրած արշավանքին մասնակցում է Էդվարդ առաջինը, Հենրի 3-րդի մահից հետո դառնում է Անգլիայի թագավոր, սակայն 2 տարի հետո միայն վերադառնում է եւ գահակալում։ Իսկ 1848 թվականին, հարգելի բարեկամներ, Լոնդոնում իր վերջին համերգը տվեց Ֆեդերիկ Շոպենը։ 1907 թվականին հնդկացիների տարածքի եւ Օքլահոմա տարածքի տարածքը միավորվում է Միացյալ Նահանգների 46-րդ Օքլահոմա նահանգը, այսինքն միավորվում է եւ դառնում է նահանգ։ Հանրաց։ Իսկ 1918 թվականին, հարգելի բարեկամներ, Հունգարիան դուրս է գալիս Ավստրո-Հունգարիական կայսրությունից եւ դառնում է առանձին հանրապետություն։ 1933 թվականին Խորհրդային Միությունը եւ Միացյալ Նահանգների միջեւ կնքվում է դիվանագիտական հարաբերություններ։ Իսկ 1979 թվականին, հարգելի բարեկամներ, այսօրը բացվում է Բուխարեստի մետրոյի առաջին գիծը։ 1989 թվականին Չեխոսլովակիայում սկսվում է Թավշե հեղափոխությունը։ Եվ ովքեր են ծնվել, հարգելի բարեկամներ, այսօրը 1904 թվականին սովետական հայ ճարտարապետ է ծնվել, որի անունն է Միրան Մխիթարյան։ Հայ ճարտարապետը ծնվել է նաև 1912 թվականին Լևոն Բաբայանը։ Եվ նկարիչներից 1923 թվականին ծնվել է Վահրամ Խաչիկյանը։ Հայ գրականագետ Զավեն Ավետիսյանը ծնվել է 1933 թվականին։ 1951 թվականին Գեղազնիկ Միքայելյան, Հայաստանի ազգային հերոս։ Բանաստեղծ եւ գրականագետ Արթուր Անդրանիկյանը 1959 թվականին է ծնվել։ Այո, եւ բոլոր նրանք, ովքեր հենց նոր ծնվեցին, հարգելի բարեկամներ, ասենք աշնանը դուս լինի աղջիկ կամ տղայք ունեցել, մի խոսքով շնորհավոր ենք բոլոր նրանց, ովքեր հենց նոր ծնվեցին եւ ովքեր ծնվել են այսօրը։ Մաղթում ենք ձեզ քաջ առողջություն, երջանկություն, իսկ մեր հանդիսատեսին հեռուստատեսողներին պարզապես ասում ենք՝ լավ մնացեք, բարի համբերատար եղեք, արդեն նշեցինք, չէ՞, օրվա սկզբում եւ մաղթենք հաջողի օր։ Այո, եղեք առողջ, ամենայն բարիք ձեզ, կհանդիպենք, ցտեսություն։